Դաշնակցության հայդատի հանձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողովը շարունակվում է Արցախում, ազգային ժողովի նիստերի դահլիճում։ Հայկական երկրորդ հանրապետությունում հավաքվելը պատահական չէ։ Հանձնախմբերի և գրասենյակների գործունեության զգալի բաժինը հենց Արցախին է ուղված։ Անհրաժեշտ է, որ բոլորով աշխատենք, որպեսզի արյամբ ու կրտինքով ձեռք բերված Արցախի ազատագրումը չմսխվի դիվանագիտական սեղաններու շուրջ։ Արցախի ազատագրումը, անկախացումը և ի վերջո Հայաստանի միացումը կարևորագույն առաջնահերթություն է հայ հողապական դաշնակցության և մեր հայ թադի համակարգին համար։ Հայդատի հանձնախմբերի ներկայացուցիչներն Արցախում վայելում են խորը հարգանք և վստահություն, հավաստիացնում է Արցախի նախագահ Բակո Սահակյանը և ասում. նրանք տասնամյակներ շարունակ համառ պայքար են մղում մեր համազգային խնդիրների լուծման ուղղությամբ, հատուկ ուշադրության կենտրոնում պահելով Արցախը։ Անհնարին է պատկերացնել միջազգային հարթակներում Արցախի շահերի պաշտպանումը, տարբեր երկրներում և ասիաներում մեր մասին ճշմարտացի տեղեկությունների տարածումը, Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման ուղղված քայլերի իրականացումը, բազմաթիվ պետությունների ու նրանց սուբյեկտների հետ կապերի հաստատումն ու խորացումը, մեր Հանրապետությունում զանազան ծրագրերի իրականացումն առանց հայդատի գործուն մասնակցության նրա մեծածավալ և անձնվեր աշխատանքի։ Նախագահը հայդատի կենտրոնական խորհրդին պարգևատրում է երախտագիտության մեդալով, Արցախի միջազգային ճանաչման ուղղված ակտիվ գործունեության, Արցախ Սփյուռք կապերի ամրապնդման ու զարգացման գործում ներդրած նշանակալի ավանդի համար։ Մենք այս նախագահին ու մեդալը վստահենք մեծ սիրով և խոնարհությամբ, բայց այս ամբողջ բանակի անունով։ Հատկանշական է, որ համաժողովը հակառակ քաղաքական բոլոր հակասություններին համախմբել է Արցախի նախագահի հիմնական թեկնածուներին։ Աշխարհով մեկ սփռված հայդատի հանձնախմբերի ու գրասենյակների նվիրյալները բոլորիս լավ գիտեն, որ Արցախով է անցնում հայի լինելության մայր ճանապարհը։ Եվ այդ ճանապարհը միշտ պետք է զերծ պահել օտարածին թափանցումներից ու քաղաքական խարդավանքներից։ Արցախով է, որ կգործնականացվի ամբողջական Հայաստանի տեսլականի առաջին կարևորագույն հանգրվանը։ Նշում են աշխարհի տարբեր անկյուններից հավաքվածներն ու վստահեցնում, անխոնջ աշխատելու են հայկական երկու հանրապետությունների հզորացման ու զարգացման համար։ Թամարա Գասպարյան, Պարուժ Ներսիսյան, Երկիրն Այսօր, Արցախ։